Bravo. ԱՄՆ կոնգրեսականների կարևոր քայլը կապված հայ գերիների հայրենիք վերադարձման հետ։ ԱՄՆ կոնգրեսականներ Ջիմ Քոստան, Աննա Էշուն, Ջեքի Սփեյերը եւ Ֆրանկ Փալոնը նամակ են ըղել Ամերիկայում Ադրբեջանի դեսպան Էլին Սոլեյմանովին, կոչանելով վստահեցնել հայ ռազմագերիների ազատ արձակման համար իրականացվող հատուկ քայլերը եւ Ադրբեջանի իշխանությունների նոյեմբերի 9-ի հայտարարությանը հավատարիմ մնալու ուղղված աշխատանքները, հաղորդում է Առաջին լուրերը։ Նամակում ԱՄՆ ներկայացուցիչների Պալատի անդամները նշել են, որ տեղեկություններ ունեն այն մասին, որ պատերազմի ավարտից 1 տարի անցել Ադրբեջանը շարունակում է պահել 200 ռազմագերու։ Նամակի հեղինակները ընդգծել են, որ գերեվարվածների առավել քան 10%-ը քաղաքացիական անձիք են։ Մեջբերելով Human Rights Watch-ի զեկույցը, սենատորները հայտարարել են, որ ռազմագերիները ենթարկվում են վատ վերաբերմունքի, կտանքների եւ նույնիսկ դատապարտվում են մահապատժի։ Ամերիկացի կոնգրեսականների հավաստմամբ հայ ռազմագերիների անվտանգ վերադարձը դարձել է հումանիտար խնդիր և մեծ կարևորություն ունի հետպատերազմյան տարածաշրջանում խաղաղության ասատման գործում։ Այս մասին գրում էր Արմ Նյուզը։ Ընդունելի, Ադրբեջանի համար ընդունելի, և մենք հիմա պայմանավորվեցինք գործարկել երկաթուղու շինարարությունը։ Ավտոճանապարհների հետ կապված, տեսեք, ավտոճանապարհների հետ կապված մեր սկզբունքային դիրքորոշումը մնացել է նույնը, բայց Բրյուսելում ինչ տեղի ունեցավ, Բրյուսելում եւ ես եւ Ադրբեջանի նախագահը փորձեցինք մտնել մանրամասների մեջ, փորձեցինք հասկանալ ինչն է պատճառը, որ մենք արտահայտում ենք ահա այսպիսի դիրքորոշումներ, որովհետեւ հրապարակային հնչողը դիրքորոշումները դրանք այսբերգի երևացող կողմն են, բայց կան պատճառներ եւ կան խնդիրներ, որոնց պատճառով մենք այս կամ այն դիրքորոշումն ենք արտահայտում, եւ երբ որ մենք մտանք մանրամասների մեջ, մենք, ես անկեղծ ասած, այդ մանրամասների քննարկումների ժամանակ այդտեղ էլ տեսա հնարավորություն, որ մենք կարող ենք գալ որոշակի լուծումների, որտեղ մեր դիրքորոշումները, թե մեր դիրքորոշումները, թե Ադրբեջանի առաջ քաշած զուտ գործնական խնդիրները կարող են իրականում լուծում ստանալ, եւ բայց այս մասով մենք ոչ մի պայմանավորվածություն չունենք, պարզապես այդ հանդիպումից հետո նաեւ ես որոշակի հնարավորություններ տեսա, եւ այդ հնարավորությունները մենք պիտի փորձենք օգտագործել, որպեսզի, այսպես ասած, այս հարցում իրական կոմպրոմիսային լուծում գտնենք, որը չի հատում մեր ընկալմիր գծերը, որոնց մասին ես արդեն ասել եմ։ Ավտոճանապարհների մասով։ Այո, ավտոճանապարհների մասով։ Սպուտնիկ Արմենիա կենտրոն հեռուստաընկերություն Զարկերակեյեմ, Press Time-ը, այս լրատվամիջոցները նույնաբովանդակ հարցան ուղարկել, մեկը հնչեցնեմ։ Բրյուսելում դեկտեմբերի 14-ին պատերազմից հետո առաջին անգամ տեղի ունեցավ ձեր առանձնազրույցը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, ինչի մասին հայտնել էր Եվրոպական միության խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Ինչ է քննարկվել առանձնազրույցի ընթացքում։ Դիտեք, առանձնազրույցի ընթացքում քննարկվել է նույնը, ինչ որ քննարկում էր առաջնազրույցից առաջ եւ հետո։ Այնպես չի եղել, որ ենթադրենք մի 20 րոպեով Շարլ Միշելը սենյակից դուրս է եկել եւ մենք ասել ենք, ահա, Շարլ Միշելը գնաց, դե հիմա խոսենք այն, ինչ որ պիտի խոսենք եւ չենք խոսում։ Տեղի ունեցել նույն խոսակցության շարունակությունը, մեր օրակարգի, մեր քննարկման հարցերն ենք շարունակել քննարկել, այսինքն այդ խոսակցությունը իր դինամիկայի եւ բովանդակության մեջ ոչ մի փոփոխություն չի ունեցել, որովհետեւ Շարլ Միշելի ներկայությամբ էլի մենք քննարկել ենք այն հարցերը, որոնք մեր օրակարգի հարցերն են, բնականաբար, այսինքն ոչ մի նկատի ունեմ այդ 15 կամ 20 րոպեն, ես հիմա չեմ կարող ասել, հնարավոր է կես ժամ, թե ինչքան, ոչ մի բանով չի տարբերվել նախորդ խոսակցությունից։ Այսինքն այնպես չէ, որ Շարլ Միշելը մեզ խանգարում էր ինչ-որ բան քննարկել, ինքը դուս եկավ, դե ասենք հարակ քանի չի եկել, սկսենք խոսել։ Նույնը, այսինքն խոսակցությունը ընդհանրապես նույն ձևով շարունակել է։
Սյունյաց երկիր թերթ, խմբագիր Սամվել Ալեքսանյանն է ձեզ հարցնում։ Պարոն վարչապետ, ներկայացրեք խնդրեմ հաղորդակցության ուղիների վերաբացման ձեր ռազմավարությունը Սյունիքի մասով, նշելով նաև Սյունիքով անցնելիք ավտոտրանսպորտային ճանապարհի հնարավոր երթուղին, իսկ եթե այն կարող է ձգվել Սանասար Խնձորեսկ Գորիս Անգեղակոտ երթուղով, ապա անվտանգության ինչ երաշխիքներով։ Ես ճանապարհների հարցը տեսեք, ես շատ կուզենայի, որ մենք բաժանենք մի քանի մասի։ Առաջինը իրավական կարգավորումների խնդիրն է, որի մասին ես իմ առաջին հարցի պատասխանի մեջ նշեցի։ Եթե մենք իրավական կարգավորումների խնդրով գալիս ենք համաձայնության, մնացած հարցերը դառնում են տեխնիկական հարցեր, որովհետև մենք սա ընկալում ենք և նորմալ է, որ ընկալում ենք, որ նաև Եռակողմ հայտարարության մեջ այդպես արձանագրված է, որ պետք է ճանապարհ լինի Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի Ինքնավար Հանրապետության հետ կապող, բայց ես ուզում եմ, որ մենք դիտանկյունը փոխենք, որովհետև այնուամենայնիվ սա տեղի է ունենում տարածաշրջանային կոմունիկացիաների բացման տրամաբանության մեջ։ Ինչ, որն է տարբերությունը իմ ընկալմամբ և մեր ընկալմամբ, սա ոչ թե ոչ միայն ուղղակի ճանապարհ է Ադրբեջանի արևմտյան հատվածները Նախիջևանի Ինքնավար Հանրապետության հետ կապող, այլև սա նոր միջազգային տարանցիկ ճանապարհ է, որի բացմամբ հետաքրքրված է նաև Հայաստանը։ Եվ հետևաբար, երբ որ մենք համաձայնության գանք Ադրբեջանի հետ իմ նշած և ձեր նշած հարցերի շուրջ, մենք պետքա նաև մեր դիտակետը այն տրամաբանությամբ վերանայենք, որ մենք պիտի ունենանք մեր տեսանկյունից մի ճանապարհ, որը հնարավորինս գրավիչ կլինի միջազգային տարանցիկ բեռնափոխադրումների համար, որովհետև դա Հայաստանին կբերի շատ կոնկրետ օգուտներ։ Եվ այստեղ այս համատեքստում է, որ մենք նախկինում էլ չենք բացառել ու չենք բացառում նոր ճանապարհի կառուցումը, որը մեր տեսանկյունից կլինի միջազգային հաղորդակցության կարևոր ուղի, և եթե հետևել եք, ես Հայ-Վրացական Միջկառավարական Հանձնաժողովի խորհրդի նիստում այդ միտքը ձևակերպել եմ, որ եթե մեզ հաջողվի, էլի եմ ասում, եթե մեզ հաջողվի մեր արդեն իսկ նշած տրամաբանության և սկզբունքների շրջանակներում գալ համաձայնության, մեր նպատակադրումն է մեր ունեցած հյուսիս հարավ նախագիծ իր բովանդակության և էության մեջ ընդլայնել և այն դարձնել ոչ